Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի կարծիքով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Երևանում շատ կարևոր ուղերձներ հղեց։ Այս փուլը մենք կարող ենք արձանագրել, որ գոնե դիվանագիտական առումով Հայաստանի եւ Արցախի իշխանությունների մեսիջները, ինչ չէ նաեւ պահանջները, խիստ գնահատականները տեղ են հասել եւ Ռուսաստանի արտգործնախարարը նաեւ համանախագահ երկրների անունից նշեց, որ խնդիր ունի բացառապես խաղաղ կարգավորում, որ 94 թվականի զինադադարը պետք է գործի, ի հեճուկս նաև տարբեր կողմերի, որ խնդիրը առանց Ղարաբաղի չի լուծվելու, որ չկա նոր փաստաթուղթ, որտեղ կլինեն միակողմանի զիջումներ, որ կա այն փաստաթուղթը, որից հրաժարվել է Ադրբեջանը, եւ որ Թուրքիան մնում է սպառնալիք դարաշրջանի համար։ Հակարտակին հարցերի պատասխանատու Վլադիմիր Կարապետյանի կարծիքով Սերգեյ Լավրովը Երևան էր եկել կոնկրետ առաջարկների շուրջ կողմերի դիրքորոշումները մոտեցնելու։ Չնայած արտգործնախարարությունում կազմակերպած Նալբանդյան Լավրով ասուլիսի ժամանակ որևէ հստակ հայտարարություն չհնչեց։ Եվ կարծես այն կազմակերպված էր այն բանի համար, որ հիմնական բովանդակությունը հեռու մնա եւ մարդիկ չկարողանան տեղեկանալ, թե իրական նպատակը այցի որն էր եղել։ Կարծում եմ Լավրովը ինքը դեռևս Բաքվում շուրջ 10 օր առաջ հայտարարեց, որ ունի առաջարկություններ եւ հենց այդ առաջարկությունների շուրջը քննարկումներ ծավալել Բաքվում։ Ես ուզում եմ նաեւ հիշեցնել, որ ամսի 8-ին մեր արտգործնախարարներ մասնակցում Մոսկվայում մի քանի միջոցառման եւ առանձին հանդիպում ունեցավ Լավրովի հետ, եւ որևէ բան այնտեղ չհասվեց, որ այսպես ասած պլանավորված այց է նախատեսվում Հայաստան։ Հանդիպելով Սերգեյ Լավրովին, Սերժ Սարգսյանն ասել էր, թե Բաքվի գործողությունները բանակցային գործընթացը մղեցին բավական հեռու մի կողմ։ Այնուհանդերձ Կարապետյանը կարծում է, եթե դիրքորոշումները մերձենան, նախագահների հանդիպում տեղի կունենա։ Եթե Ռուսաստանին, որը վերցրել է կարծես դրոշը եւ միջնորդական եւ առաջատարն է այս փուլում, հաջողվի մոտեցնել կողմերի դիրքորոշումը, ես չեմ բացառում, որ առաջիկայում կլինեն բանակցություններ։ Ակի արտաքին հարցերի պատասխանատուն կարծում է Ռուսաստանի արտգործնախարարության տեղեկատվության ու մամուլի դեպարտամենտի 3 տարածած մեկնաբանությունը շահեկան էր Հայաստանի համար։ Ղարաբաղի շուրջ իրավիճակի զարգացման համատեքստում ռուսական կողմը ելնում է նրանից, որ կրակի դադարեցման մասին 1994 թվականի, ինչպես նաև կրակի դադարեցման ամրապնդման մասին 1995 թվականի համաձայնագիրը անժամ կետ բնույթ ունեն եւ նախկինի պես հակամարտության գոտում հրադադարի կնեն կազմում։ Այս դիրքորոշումն ըստ հրապարակման շարադրված էր նաև ԵԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցչության նոտայում, որը ապրիլի 12-ին հղվել է նույն կազմակերպությունում Ադրբեջանի ներկայացուցչությանը։ Եթե Ռուսաստանի արտգործնախարարությունը սովորական գրագրությունը ներկայացրել է իր մամուլի հաղորդագրությունների ցանկում, շեշտելով, որ Ռուսաստանը հատուկ կարևորում է իր հենց միջնորդությամբ 94 եւ 95 թվականի հրադադարի մասին պայմանագրերը, դա բնականաբար շատ շահեկան է Հայաստանի համար, մեր կողմի համար, եւ կարծում եմ դա նաեւ հասկացնել են տալիս կամ պատասխան են տալիս Ադրբեջանի այն բանի հետ կապված, որ Ադրբեջանը ուզում էր ինչ-որ նոր փաստաթուղթ մեջտեղ բերեր եւ երակոմը դարձներ երկում։ Կարծում եմ դա չհաջողվեց, բայց դա չի նշանակում, որ շատ լուրջ ազդեցություն կունենա այն կարգավորման պրոցեսում, որում հիմա գտնվում է։ Ժառանգությունի Զարուհի Փոստանջանը մամուլից տեղեկացել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը Ղարաբաղյան կարգավորման որոշակի ծրագրով է եկել Երևան։ Լավրովի առաջարկները падգամավորը վտանգավոր ու անընդունելի է համարում։ Իբրև թե նրանք պատրաստվում են տարածքներ հանձնել եւ այլն, եւ այդ խաղապա ուժեր տեղադրել, իհարկե դա նշանակում է, որ ողջ հայ ժողովրդի իր պատմական հայրենիքում ապրելու անվտանգության օրակ, անվտանգությանը խոցող փաստորեն օրակարգ, որը իհարկե բացարձակ անընդունելի է։